Ողջույն, շարունակում եմ Պարկ Ռեզորտ Աղվերան իմ արշավը, միացեք ինձ։ Ես արդեն 2 ամիս ես ներկայացնում եմ այս դրախտավայրի ժամանցային հնարավորությունները եւ դեռ չեմ հասցրել լինել հյուրանոցային համարներում եւ քոթեջներում։ Արդարացում ունեմ, տաք եղանակին ինձ ցկում էր էքստրիմը։ Չնայած գիտեմ, որ ձմռանն էլ ադրենալին ստանալու հնարավորությունները շատ են, բայց դրանց մասին հետո, ձմռանը։ Բոլոր հարմարություններով 51 տարբեր կարգի համարներ մենակ ընկերներով ընտանիքով հանգստանալու համար։ Այլ մանրամասներ կարող եք իմանալ հյուրանոցային համալիրի պաշտոնական կայքեջից, իսկ ես կվայելեմ պատշգամբիցս բացվող այս շքեղ տեսարանը։ Սրա համար օրերով կարող եմ համարից դուրս չգալ։ Սա էր լյուքս համարը և այսպիսի ևս 3 համար։ Սա էր նոր կոնֆերենս սրահը սուրճի ընդմիջման հարմարավետ սենյակով։ Մեկն էլ կա, երկրորդ հարկում, այսինքն էստեղ։ Այստեղ 12 քոթեջ էլ կա, էլի ամեն հարմարությունով։ Պատրաստեք, հյուրասիրեք, ուրախացեք, տոնեի նշեք, հանգստացեք և վերջապես քայլեք, շատ քայլեք այս մաքուրոթին և տեսեք, թե ինչքան գույներ կան այստեղ։ Իսկ ինչ էիք կարծում, որ այստեղ շոգեբաղնիկ չկա, իհարկե կա։ Հյուրանոցային համարի վճարի մեջ ներառված է նաև նախաճաշն ու ընթրիկը, իսկ այստեղ տեսականին միշտ բազմազան է և շատ համեղ։ Կարծում եք այսքանով իմ պատմություններն ավարտվեցին, սխալվում եք, էլ ենք հանդիպելու, բայց արդեն ձմռանը։